23 թվականին լուրջ բոյ էի պատրաստում Չարլզ Մարտինի հետ։ Ռայան Գարսիա, Թենկ հետ fight-ի տակ Լաս Վեգաս։ Մի ամիս առաջ կողս ջարդավ։ Վերջ։ Այ այսպես կանգնել եմ, սառել եմ, չեմ կարողացել ոչ շնչեմ։ Ահավոր բան է։ Խոսում եմ մենեջերիս հետ, ասում կարող ես մյուսը 400 պաունդ-անոց մարդ բերես։ Կապեք ենք անում այսպես։ Մեկ էլ ջոկեր էի կապը։ Ու այդ բոյից հետո մի անգամից PBC-ից կոնտրակտ եմ ստացել։ Բոլոր մարզիկների, իմ, Նարեկի, քո վստահ եմ։ Ու բոլորի մոտ եղել է մի հատ ինչ-որ շրջան, որ սենց այն բարձրանալու շրջան ա եղել, էլի։ Դառել եմ աստղ։ Չէ, ես աստղ չեմ, բայց ես գտա իմ սխալս որտեղ էր։ Այսինքն, եթե բոքսյորը մտնում է ռինգ ու ինքը մտածում է, որ ինքը կռվելու է, ես կարծում եմ, այդտեղ պիտի ռինգ չմտնի։ Վստահությունը գործի կեսն է։ Ես գործի մեջ մենակ մարդ չկա։ Չես կարող ասես մենակ բոքսյորը լավն է։ Լավ բոքսյորի կողքը լավ քոչ է, լավ մենեջեր է, լավ պրոմոուտեր է։